Հայաստանում ստեղծվում է էլեկտրոնային արդարադատության մեկ միասնական հարթակ՝ iJustis, որը իր մեջ ներառելու է ողորտին վերաբերող էլեկտրոնային բոլոր ծրագրերը։ Քաղաքացին՝ մուտք գործելով հարթակ, կարողանալու է ընտրել անհրաժեշտ թվային ծառայությունը եւ օգտվել դրանից։ Եթե դուք ունենալու եք քաղաքացիական տվյալուն հատ կապված որևէ հարց, այդ հարթակի միջոցով մուտք եք ունենալու է քաղաքացիական տվյալուն էլեկտրոնային հարթակ մեր՝ նույն շահառուն, եթե որևէ վարչական քննիր է ունենալու կրկին նույն հարթակի միջոցով ով է ապա ովելերի մոտքը Փողնախարար Արամ Մկրտչյանը հիշեցնում է քաղաքացիներին մատուցվող ծառայությունների թվայնացումը կառավարության գերակայություններից է եւ ոլորտների չափերը համակարգում է հենց արդարադատության նախարարությունը թվայնացվող ոլորտներն ու ակնկալվող արդյունքները ներկայացված են դատաիրավական բարեփոխումների առաջիկա հնգամյա ռազմավարությունում Այս տարի թվայնացման ամենամասշտաբային ծրագիրը Ղազախացիական դատավարության էլեկտրոնային մոդուլի գործարկումն է։ Առանց ֆիզիկապես դատարան այցելելու, այսինքն՝ Ղազախացիական հայցի ներկայացնելուց ամբողջ դատական գործը լինելու է, էլեկտրոնային հարթակի միջոցով, շահառուները կարողանալու են ներկայացնել Ղազախացիական հայց, դրան կցել փաստաթղթեր, ապացույցներ, կատարել միջնորդություններ, տեղեկատվություն փոխանցել, ստանալ որոշումներ տեսակապի միջոցով դատական նիստերի մաս ստացել։ Կթվայնացվեն նաև քրեական դատาวարության, քրեական քաղաքացիական հակակոռուպցիոն վարչական դատาวարության գործընթացները, կստեղծվի հարկադիր ճարայության էլեկտրոնային նոր մոդուլ, կարდიականացվի իրավաբանական անձանց էլեկտրոնային գրանցման համակարգը։ Առաջին անգամ ստեղծվում է էլեկտրոնային նախաքննության համակարգ, որը կներդրվի սեպտեմբերին, կհամադրվեն էլեկտրոնային նախաքննության եւ դատականության գործիքները։ Հանցագործության մասին հաղորդումից ոչ ավելի քրեական վարույթի նախաձեռնում դատาวարությունը վճիրթվային կլինեն դատախազությունը նախագիծը մշակում է նախարարության գործընկերների հետ։ Սա շատ-շատ, այսպես ասած, հեշտացնելու է, ինչպես մեր քնիչների, դատախազների, դատավորների առօրյա աշխատանքը, այնպես էլ տվյալ գործերով ներարված, ներգրավված դատավարության միուս մասնակիցների։ Թվայնացման գործընթացը իր հետ բերում է մեծ մուլտիպլիկացիոն էֆեկտ, որի կարևոր բաղադրիչներից է կոռուպցիոն ռիսկի նվազեցումը։ Շարուն պարզ գործողությունների միջոցով իրականացնում է իր գործառույթները, ստանում իս ցանկալի արդյունքը, իսկ օրենքով սահմանված պայմանների ապահովումը ալևս նրաpmod չի գնահատվում որպես տվյալ գերատեսչության աշխատակցի, այսպես ասած, սուբյեկտիվ պահանջ կամ իր խնդիրը չ դուցելու եւ ձգձգելու բարթացնելու պատճառ։ Էլեկտրոնային արդարադատությունը ամբողջապես նախատեսվում է ներդնել մեկից 3 տարում։ Մայա Խաչատրյան, Դավիթ Մաճկալյան, լուրեր։